չեմ կարողանում արցունքները տեսնել։ Դե լավ, ինչ ես լացում, վերջ։ Ամեն անգամ, որ պատկերացնում եմ, որ վերջին անգամ նա քեզ տեսնում է։ Որ էլ չենք հանդիպելու, որ էլ չեմ տեսնելու քեզ։ Ուզում եմ քեզ ավելի երկար նայել։ Ուզում եմ հոտդ մնա հիշողությանս մեջ, որ դեմքդ ավելի պարզ ու մաք ուրիշ է։ Ինչ որ բան քեզանից, որ հիշեմ։ Բայց մենք կարող ենք չբաժանվել։ Մենք կարող ենք միշտ իրար հետ լինել։ Մի գնա։ Մնա, հա։ Հենց այսօր։ Հենց այսօր մենք կարող ենք իրար հետ լինել։ Հա, հասկանում եմ, սկզբում դժվար կլինի, բայց հետո… Չէ, ես վախենում եմ։ Բա ես… Արի պատկերացնենք, որ ոչ մեկ չկա։ Լավ։ Որ մենակ մենք ենք, մենք ընդամենը մի ժամ ունենք։ Ես ուզում եմ, որ սիրես ինձ, որ գրկես։ Մեր չի խփում։ Բովա, արի պատկերացնենք, որ մենակ մենք ենք, որ մենք չենք բաժանվել, որ առաջվա պես իրար հետ ենք, որ ես ուրիշի կինը չեմ, արի պատկերացնենք են օրը, որ մենք փախանք միասին։ Ուար, անձ զակս ու հարսոնիք ամուսնացան։ Խնդրում եմ, արի պատկերացնենք, որ մենակ մենք ենք ու վերջ։ Ես եմ մեղավոր, չէ։ Չէ, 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 չէ։ Ես թողեցի, որ մեզ բաժանեն։ Չէ, խնդրում եմ, արի պատկերացնենք, որ այս աշխարում ոչ ոք չկա։ Ինա եկել, պետք ենք, արագացրա։ Ինչ։ Ինչ ա եղել։ Սարիկը Հայաստանում ա։ Ալմաս ջան, Ագապին, Ագապին տարան։ Ով։ Հայրիկը, մի կես ժամ առաջ։
ինձ բերել։ Ուր էիր։ Երեխու հետևից էի գնացել։ Հետո խանութ մտա, ժամանակ կար։ Ու ինչ ես առել։ Ոչ մի բան։ Չգտա ինչ, որ պետք էր։ Էդ ինչ էիր ուզում, որ չգտար։ Երեխու համար հանդեսի կարմիր ռետուզ էր պետք։ Ու չգտար։ Լսի, կարող ա երկուսով գնանք փորձենք գտնել։ Կարող ա դու լավ չես նայել։ Կամ կարող ա լավ չես տեսնում։ Դու լավ գիտես չէ, որ ես տեսողությունից չեմ բողոքում։ Այդ քեզ կարող ա թվում ա, որ ես լավ չեմ տեսնում, բայց շատ լավ եմ տեսնում։ Ես քեզ ասել էի, որ պիտի… Ես էլ քեզ ասել էի, որ իմ աչքից բան չի վրիպում, որ ամեն ինչ իմ աչքի առաջ է։ Ես էլ քեզ ասել էի, որ այդպես բան չկա, որ ես չիմանամ։ Ես խանութ էի գնաց։ Ագապի, բալես, խաղալիքները հավաքի, դուրս է։ Յայա, երեխուն դուրս դար։ Հանգիստ թող այդ աղջկան, Աստծո սիրուն։ Յայա, երեխուն դուրս դար։ Դու գիտես չէ, որ ես եթե մի բանի չեմ հավատում, օդս կանգնում ա։ Ու եթե ինչ լավ չի, շատ վատ ա։ Դու լավ գիտես չէ, որ ես եթե մի բան կասկածում եմ, դառնում եմ գազան։ Դու ինձ պետք ա համոզես։ Չգիտեմ ոնց, բայց պետք ա համոզես։ Եթե դու ինչ չհամոզես, գիտես չէ ինչ կլինի։ Եթե չհավատացի, գիտես չէ ինչ կլինի։ Կսպանեմ։ Ես խանութ էի գնաց, ուր պիտի գնայի։ Լսի, քեզ թվում ա, որ ես հարց եմ տալիս, դրա պատասխանը չգիտեմ։ Ես լավ գիտեմ, բայց ուզում եմ, որ դու ասես։ Ես լավ գիտեմ, թե ուր էիր։ Ես հիմա դուրս եմ գալիս, ու դու մտածում ես լավ, շատ լավ, որ հիշես, թե ուր էիր։ Հանգիստ քեզ, ոչ մեկը չի խանգարի, ես երեխուն հետս տանում եմ։ Ագապին, մի տար, ուր ես տանում։ Ես երեխուն տանում եմ հետս, որ չխանգարի, որ դու լավ մտածես, որ հիշես, թե ուր էիր, որ ես հետո հետ կամ ու միասին որոշենք, թե ինչ ենք անում։ Դու պատմես, ու մենք միասին որոշենք, լավ։ Ու դու ինձ կասես, թե ինչ են անում են մարդու հետ, ով խաբում ա։ Ինչ են անում են մարդու հետ, ում մի անգամ ներել են, տուն են բերել, բայց պարզվել ա, որ հեչ տուն բերելու բան չի։ Ով ուրիշի կինն ա եղել, բայց համարվել ա սարիկի կինը ուրիշների համար։ Ինչ են անում այդ մարդու հետ, ով որոշել ա էլի խաբել։
Ուրեմն լսի։ Ես 5 տարի անընդհատ մտածել եմ, թե ով է եղել այն մարդը, ով կեղտոտել է քեզ։ Ու դրանով կեղտոտել է նաև ինձ։ Այդ դրա համար ես։ Այ Այսնանք դրա համար են, որ ես տենց էլ ինչ չներեցի։ Ագապին, մի տար խնդրում եմ։ Մինչև իրեկուն կես ժամանակ կմտածես ու լավ, շատ լավ կմտածես, եթե հանկարծ չհիշես, ես կես կհիշացնեմ, ես կես շատ մանրամասն կպատմեմ, թե դու ուր էիր։ Այդրանից հետո մենք կորոշենք, թե ինչ ենք անում, այդրանից հետո քո հոգին էլ հանգստություն կստանա, խոստանում է, իմն էլ։ Նա հովանաս չի տա։ Դու մնում ես տեղ։ Չես գալիս։ Չէ։ Թողա։ Ագապի, բալես։ Ալմաստի ես եմ։ Ովա, ոնց եղավ, դու հիմա որտեղ ես հիվանդանոցում ես։ Հա, ասում են կյանքի վտանգ չի սպառնում, բայց մոտը չեն թողնում։ Չգիտեմ ինչ ասեմ, Ովա, չգիտեմ հիմա ուրախանամ, թե վախենամ, ճիշտ է հիմա երեխես հետս է, քնած է, բայց չեմ հավատում ոնց է փրկվել։ Չեմ հավատում, ոնց չվնասվեց, ոնց այդ պահին սիրտս չկանգնեց, Ովա։ Լավ, Ալմաստ, գնում եմ։ Սիմոնն անընդհատ ասում է աչքիս առաջ եղի, մտածեցի կան հանգստանաս, դրա համար զանգեցի։ Հա, Ովա, անպայման կզանգես, խնդրում եմ։ Լավ։ Մեծ երեխեն, փոքրա, կմեծանա ամեն ինչ կմոռանա։ Ինչ էի անելու առանց քեզ։ Դու միակ լավ բանն ես, որ կաս իմ կյանքում։ Բայց սկզբում վախենում էիր ինձանից։ Չէ, չէի մոխենում, ուղակի չէի հասկանում,
Սարիկներն անընդհատ ասում էր իմ յայան, իմ յայան։ Հետո հասկացա, որ յայան նշանակում է տատիկ։ Ու հենց տեսա ձեզ, ճիշտ է, դուք ինձ շատ խիստ էիք նայում, բայց միանգամից սիրեցի։ Շատ։ Ու դուք էլ դարձաք իմ յայան, իմ տատիկ։ Հա։ Խիստ էի նայում, որովհետև հենց սկզբից չէի ուզում, որ Սարիկը քեզ բերի։ Փոքր էիր, Երևանից, գյուղին անծանոթ, Սարիկը մեր գյուղի ամենա հայտնի մարդն էր։ Դու հենց առաջի օրվանից թշնամաբար նայեցիր նրան։ Իսկ քեզ էլ եմ հասկանում։ Սիրածից քեզ կտրեցին, ուրիշին տվեցին։ Ու այդ ուրիշը աչքիդ փուշն էր։ Բայց դու եկել ես, մնացել ես, երեխա ես ունեցել։ Ես ընտրություն չունեի։ Այս գյուղում առաջ ավելի շատ հույներ էին ապրում, քան հայեր, բայց հիմա ուրիշ է։ Հայրն ու հույները ամուսնանում են իրար հետ, Սարիկի հայրն էլ ամուսնացավ հայ աղջկա հետ, սիրով էին ապրում, ես էլ իրանց հետ, հետո Սարիկս ծնվեց, հենց առաջի օրվանից ես եմ պահել Սարիկին, որտև այդ երեխեն ծնված օրվանից որբեր։ Մայրը կյանք տվեց երեխուն ու ինքը գնաց։ Չմնաց, որ իրա մինուճարին մայրություն անի։ Ես քեզ շատ եմ պատմել այդ, բայց մի բան չեմ ասել, Սարիկի հորը սպանել են, հա, սպանել են, Սարիկը չի սիրում այդ մասին խոսել, ու ինքը տեսել այդ, Սարիկը շատ լավ երեխա էր, բարի, ջերմ, բայց փոքր ժամանակվանից խոսքը ծանր էր, նա որ հորը մի բան էր ասում, հայրը անմիջապես կատարում էր, հա, հետո այդ Սարիկը շատ է փոխվել, հեկավ ասեց, յայա, ուզում եմ ամուսնանալ, հայ է աղջիկը, մորս նման, բայց որ իմացա, որ փոքր է, ասեցի չէ, նեղացավ ինձանից, ահագին ժամանակ չեր խոսում ինձ հետ։ Հետո քեզ բերեց ու հետ օրվանից քո դժբախտությունը սկսվեց։
Ես չեմ խոսում, չեմ ասում ոչ մի բան, բայց շատ բան եմ տեսնում, շատ բան եմ զգում. Երանի հենց այդ օրը ինձ դուրս հաներ տնից, հենց այդ գիշերը, խայտառականներ, ծնողներս երեսթեք էին ինձնից, գիշերը մնայի մենակ, մենակ եսպես չտանջվի. Եթե անգամ Սարիկը գազանա, անմարդ կայնա, բայց քո արածն էլ արդարացում չունի Ալմաստ։ Այո, ես… Ալմաստ, դու հիմա երեխա ունես։ Հասկանում ես, երեխա ունես, են ժամանակ փախնեիր, գնայիր ու հետ չգայիր, բայց հիմա ոչ քեզ, ոչ Սարիկին, թույլ չեմ տա այդ երեխու կյանքի հետ խաղակ։ Ինչ են ասում, դուրս չեն եկել, դու ստեղ եղի տարածքում, ոչ մի տեղ չգնաս, լավ, ինչ եկելա քեզ հարցնում, հոսխալ բան չես սարել, լավ, ես արա գնամ տուն ու գամ, չգիտես, ինձ տվում ա Սարիկը իմացել ա, կամ եթե չի իմացել, ուրեմն այդպես ձևացնում էր, որ ես ամեն ինչ պատմեմ, Վովա Ագապիին կտանի, Վովա Յայան ամեն ինչ գիտի, հասկանում ես? Գիտեմ, որ գիտի, Սարիկն էլ գիտի, այսօր տղեկը ինձ մի տեսակ էին նայում ու ինքն էլ մի տեսակ նայում, Սիմոնն էլ ասաց, որ առավոտվանից ինձ հարցրել, լսի Ալմաստ, մենք պիտի փախնենք, ես մեր միակ հնարավորությունն ա։ Ուր? Մենք ոչ մի տեղ էլ չենք կարա գնանք, ուր էլ գնանք Սարիկը մեզ կբռնի։ Մեկա գիտի, մի սպասի, որ հիվանդանոցից դուրս գա ու սպանի, ուշադիր լսի, քեզ ինչ եմ ասում, պատրաստվում ես, սպասում ենք Յայան քնումը ու փախնում ենք, ես գնամ տեսնեմ ինչ իրավիճակա, երկրից գնանք, մնացած ամեն ինչը լավ կլինի, ես խոստանում եմ, որ քո ու Ագապիի համար ամեն ինչ լավ լինեն, դու կմոռանաք ես դժոխքի մասին, դա մտածի, պետք չես հնարավորություն ձեռքից բաց թողնել, ուրիշ հնարավորություն չենք ունենալու, ես չգիտեմ ինչ կլինի, որ հիվանդանոցից դուրս գա, պատրաստ է։ Ես ապեր, էլ չկա, ես էլ հազիվ եմ գտել։ Ես հետ կուղարկեմ։ Ապեր, դու սկի չգիտես ոնց եք գնալ ու տեղ հասնեք։ Հանգիստ տեղի, ես մի բան կանեմ, փողը հետ կուղարկեմ։ Վովա, ախպերդ եմ, իմանամ հիվանդ ես եղել, փող եմ տվել, ովա բան ասում, բայց սխալ ես անում ապեր, դու Ալմաստի պատճառով մեր ընտանիքը ինձ բոլորիս հարվածի տակ ես դնում, Պոնտին մեզ հանգիստ չի թողնի, ես գյուղում բոլորներ իրանից վախենում են, թե հույն, թե հայ, դու ոնց ես ռիսկանում ապեր։ Ես էլ չեմ կարող սպասել, Ալմաստ ինձ ա սպասում։ Ապեր, մի աղջիկա պատճառով։ Մի աղջիկ չի Վասիլ, իմ Ալմաստն ա, ու դու գիտես, որ ինքը իմն ա եղել, մինչև Պոնտիին հանդիպելը, հետո տվեցին տարավ, Վասիլ ծեծում ա, սպանում ա, կյանքը դժոխքի ա վերացել։ Ապեր, դու հասկանում ես, որ իմանա գնալու եք ինչ կանի,
Պոնտին պապա ինգերնա, պապայի մահից հետո ինքնա մեզ պահել, դու ոնց ես ուրանում։ Մենք ես գյուղում հանգիստ ապրում էինք, այդ աղջիկը Երևանից եկավ ու… Մեր մաման էլ է հայ, ու ինչ, ինչ կապ ունի հետ։ Հարցը հայ չի, ապեր, այս գյուղում մաքուր հույն չի էլ մնացել, ով է բան ասում։ Ես ասում եմ մենք համարյա բարեկամ ենք, եթե մեր հերը հույն է ու դու մտածում ես, որ կարաս հանգիստ գնաս Հունաստան, ուրեմն իմացի Պոնտին էլ է հույն, ու ինքն էլ հանգիստ կգա ձեր հետևից։ Վերջ, հերիքա, ես էլ չեմ կարա սպասեմ, ես թույլ տվեցի, որ այն ժամանակ ճակատագիրը ինչ ուզում անի մեզ հետ, բայց հիմա հաստատ թույլ չեմ տա։ Ապեր, բա երեխեն, երեխուն ուր եք տանում, դու հասկանում ես, որ Ալմաստին կարա ինչ-որ տեղ մորանա, բայց սիրա երեխուն տանողին կմորթի, ապեր։ Վասիլ, մամային կասես թողների, կբացատրես ինքը ինձ կհասկանա։ Մամա, ես իմ վերջին հնարավորությունն է, ես ու երեխես ամեն օր վտանգի մեջ ենք ապրում, ամեն օր, ոչ մի բան մի ասա, ես գնում եմ, ես ոչ մի վարկյան ես տանը էլ չեմ մնա, ես երեխա ունեմ, ես իմ երեխու մասին եմ մտածում, ես ծնող եմ, չեմ ուզում, որ իմ երեխեն ամեն օր վախի մեջ մեծանա, հոգնել եմ արդեն ամեն օր վտանգի ու վախի մեջ ապրելուց, հոգնել եմ, ես չգիտեմ երբ կնեմ, չգիտեմ ով կգա իրա հետ, չգիտեմ ինքը երբ կգա տուն, տան մեջ ամեն օր ինչ-որ մարդիկ են գալիս գնում, դիմացը անընդհատ մեքենաներ են, ինքը անընդհատ ինչ-որ թեմաների մեջ է, մամ, մամ, ես գիտեմ, կամ ինքը ինձ մի օր կսպանի, կամ իրա գործերի պատճառով ինձ ու երեխուս կսպանեն, ես չգիտեմ երեխես այսօր ոնց ա փրկվե։ Ինչ էլ անես կգտնի Ալմաստ, ով ա քեզ օգնելու, ես ոնց եմ քեզ պաշտպանելու, հերդ երես կթեքի, հերդ ինքը քեզ կսպանի, որ իմանա ինչ ես արել։ Ոչ մի բան չեմ ուզում լսել, պապան ա մեղավոր, ինձ այդ գազանի ձեռը տվեց, ես ընդհանրապես չեմ ուզում լսեմ իրա մասին, ինքը ինձ ոչ լսեց, ոչ էլ խղճաց։ Մի արա, աղաչում եմ, մի արա։ Մամ, ես իմ վերջին շանսն է, իմ միակ հնարավորությունն է, հնարավոր է ինքը առավոտ գա հիվանդանոցից ու այդ իմ վերջին առավոտը լինի, խնդրում եմ, մամ, հասկացի ինձ, գիտեմ, առաջինը ինքը գալու է քեզնից հարցնի, թե որտեղ ենք, գիտեմ, պապան ջղայնանալու է, բայց խնդրում եմ, հանուն ինձ, համարի, որ սա իմ փրկության գինն է, ես պետքա գնամ, եթե չգնամ, ինձ ամբողջ կյանքում մեղադրելու եմ դրա համար։ Մամ, ես ուզում եմ ապրեմ, ուզում եմ ապրեմ։ Ագապի, բալես վեր կաց, վեր կաց, վեր կաց, մենք տեղ ենք, վեր կաց, տեղ ենք գնում։ Մամ, ես ուզում եմ գնամ։ Մենք տեղ ենք գնում, հետո առավոտ կարտնենաս, կգնանք զբոսնելու, կարուսել կգնանք, մեքենայի մեջ էլ կգնես։ Հայրիկի հետ եմ գնալու։ Հայրիկը հետո կգա, հա։ Մամա, բայց ես ուզում եմ գնալ։ Գիտեմ, կգնես մեքենայի մեջ, դու սիրում ես չէ մեքենայի մեջ գնել, վեր կաց, արի։ Քո համար եմ անում, Ագապ, մենակ քո համար։ Մամ, հայրիկը… Սարիկ… Ես ուր… Ինչի ավտոից։ Հայրիկ…
Ագապի, դու քնի, փակի աչքերը դու քնի։ Մամ, ախր ուզում ա հայրիկը մեր հետ գա։ Ասում եմ, փակի աչքերը դու քնի։ Ասում եմ, արագ ինչի ասպայից։ Լսում ինչ եմ ասում քեզ, հա? Ինչի ավտոից, դու չգիտես, որ աշխարհում այդպես կետ չկա, որ ես քեզ չգտեմ, ինչ ասում եմ? Երեխուն ինչ ասում ավտոից? Ինչ ասում, քեզ ավատով որ կկրակել? Ինչ ասում եմ? Ասում եմ ինչի? Հետ եմ ասում եմ իչի ավտո իչ կշես! Արագացու գնում ենք, կմեքենան թողստեղ երեխուն գրկի։ Ես սպանել եմ Սարիկին, ես Սարիկին սպանել եմ, կանգնեց մեքենայի դիմաց, ասում էր, որ իջնեմ, հետո ես խփեցի մեքենայով ու հետ շրջվեցի, տեսա չի շարժվում, ես սպանել եմ։ Հանգստացի, ուրեմն էլ մնալու ընդհանրապես կարիք չկա, ես ամեն ինչ մտածել եմ, մենք գնանք Վրաստան գնացքով, ես գումար ունեմ մոտս, կհերիք եմ։ Սիմոն, սուս մնա։ Սիմոն, խնդրում եմ։ Սուս մնա, Ալմաստ։ Կրակելու ես, եթե չթողնես գնանք, հա։ Դե։ Սիմոն, երեխեն մեքենայի մեջ ա, խնդրում է։ Բա դու այդ երեխու մասին մտածել ես, որ սենց բան ես սարել։ Ես քեզ միշտ օգնել եմ, Ալմաստ, միշտ։ Դու պատկերացում անգամ չունես, թե մեր տանի ինչ ա կատարվում, Սիմոն։ Սիմոն, ես էլ չեմ դիմանում, չեմ կարողանում, Սիմոն։ Ու ես էր տարբերակը, հա, լսի դու հիմա ինչ էլ ասես, մեկա դուս ա գալու, որ Սարիկը ճիշտ ա, ես ձեր արածից հետո, բա դու արա, բա դու ովա, ինքը աղջիկա, դու գոնե գիտակցում ես ինչ ես անում։ Ես Ալմաստին պիտի տանեմ, ինձ կսպանես, նոր կտանես։ Ես զենքս չեմ էլ հանում, ինձ կրակում ես ու գնում եք, ուրիշ տարբերակով ձեզ բաց չեմ թողնելու։ Ես սպանել եմ Սարիկին, Սիմոն, եթե դու հիմա մեզ բաց չթողնես… Դե կրակի ու գնացեք, ես Սարիկին պաշտպանելու համար եմ։ Ասում եմ կրակի, թե չէ ես ձեզ հետ եմ տանում։ Չէ, չանես, ովա, չանես… Մեն չեն գնա ստեղից, եթե չանեմ… Չանես, խնդրում եմ… Դու արել ես, չէ, դու սպանել ես արդեն, չէ մարդ, ես էլ կանեմ… Ես էր ռիսկը դվովա, պաստորեն եսքան տարիս Սարիկը քեզ աման եկել, հա… Ես ու ովան սիրում էինք իրար, ու պապան գիտեր դրա մասին… Բոլորն էլ գիտեին, Սիմոն, ես ձեր գյուղ հյուր էի եկել, որպես լրագրող պրակտիկայի էի, պետք է իմանայի, թե Հայաստանում
հունական գյուղի երիտասարդները ինչով են սպաղվում։ Ինձ մի անգամից Վովային ցույց տվեցին։ Ասեցին նրանից հարցրու։ Տեսանք իրար։ Ծանոթացանք, սկսեցինք հանդիպել։ Ամեն ինչ շատ լավ էր։ Ոչ ոք չէր խանգարում։ Ոչ ոք դեմ չէր։ Հետո էլի եկա։ Հատուկ է եկել, որ զբոսնեինք Վովայի հետ, հետո պապային կարողանայի ասել, թե որտեղ է մեղի։ Իրանի եկած չլինեի։ Հենց այդ օրը Սարիկը մեքենայից տեսել էր ինձ։ Ու դու շատ լավ գիտես այդ պատմության ավարտը։ Դուք ինձ հետևեցիք մինչև Երևան։ Իմացաք տանը ստեղը։ Սարիկը մտերմացավ հորս հետ։ Հետո պապան իմացավ, թե ինքը ով ա, ու ինձ արգելեց։ Արգելեց Վովայի մասին ընդհանրապես հիշել։ Վովայի անունը տալիս, այդ ժամանակ Վովան արդեն բանակում էր։ Արգելեց նույնիսկ, որ Սարիկը իմանա, թե ում հետ եմ հանդիպել։ Արգելեց ու վերջ, Սիմոն։ Ինձ ստիպել է։ Դու տեսար, ինձ լացելով մտցրեցին մեքենա։ Ես չէի ուզում, Սիմոն։ Խնդրում եմ, Սիմոն։ Խնդրում եմ, թող գնանք։ Արդեն ասել եմ, որ չէ։ Դու ստիպեցիր։